Գալիք ընտրություններին հնարավոր է, որ ինչ-որ հանցավոր խմբեր ձեզ փորձեն ստիպել ցույց տալ, թե ինչպես էք քվեարկել ձեր ընտրությունը վերահսկելու և ընտրությունների արդյունքների վրա ազդելու նպատակով։ Ընտրատեղամասում ընտրական հանձնաժողովը ձեզ տալու է քվեաթերթիկներ, ամեն մեկը մի կուսակցության կամ դաշինքի անունով։ Քվեախցիկում դուք այդ քվեաթերթիկներից ընտրելու եք ձեր համակրած քաղաքական ուժի քվեաթերթիկը, մնացածը նետելով քվեախցիկում առկա արկղի մեջ։ Եթե ձեզ պարտադրեն նկարահանել քվեաթերթիկը, ապա դուք կարող եք նկարել մի քվեաթերթիկ, իսկ ծրարի մեջ դնել ուրիշը։ Եթե ձեզ պարտադրեն դուրս հանել մյուս ուժերի քվեաթերթիկները, որպեսզի համոզվեն, որ դրանց չեք քվեարկել, ապա քվեախցիկում դուք կարող եք ձեզ պարտադրող քաղաքական ուժի քվեաթերթիկը գցել արկղի մեջ և արկղից վերցնել ձեր նախընտրած քաղաքական ուժի ևս մի քվեաթերթիկ։ Այդպիսով դուք կունենաք ձեր նախընտրած քաղաքական ուժի երկու քվեաթերթիկ, որոնցից մեկը կդնեք ծրարի մեջ, իսկ մյուսը կհանեք դուրս, որպեսզի ցույց տաք ձեզ վերահսկել փորձողին։ Հիշեք, քվեախցիկում առկա արկղի մեջ միշտ լինելու են բազմաթիվ քվեաթերթիկներ, որոնցից դուք կարող եք վերցնել ձեր նախընտրած կուսակցության կամ դաշինքի քվեաթերթիկը և քվեարկել։ Իմացեք նաև, որ տեղամասում առկա տեսախցիկով որևէ կերպ չի երևում, թե դուք ում քվեարկեցիք։ Տեղամասում ամեն ինչ մտածված է այնպես, որ դուք կարողանաք քվեարկել ում ցանկանում եք և ոչ ոք չիմանա այդ մասին։